Արսենյան, տեսեք, շարունակվում է հանրության կողմից մնալ օրակարգային հարց, իշխանության նախաձեռնած, նաև ընդդիմադիրների կողմից բնորոշված հակաեկեղեցական արշավը, սա մինչև երբ է շարունակվելու, որն է վերջնակետը։ Նախ եկեք ճիշտ հասկանանք մի հատ։ Հակաեկեղեցական բնութագիրը ով ա տվել ու ինչի համար ա տվել։ Տվել ա, օրինակ, կոնկրետ երկու եկեղեցականի, երեք եկեղեցականի նկատմամբ կոշտ խոսույթի համար, այսինքն Կտրիչ Ներսիսյանի, չգիտեմ, Արշակ Խաչատրյանի եւ ենթադրենք էլի մեկ-երկուսի նկատմամբ կոշտ, տեղ-տեղ նաև սահմաններն անցնող, այո, այդ ամեն ինչը ընդունենք, այդ խոսույթի համար ա տրվել այդ որակումը։ Այս պահին հենց այսօր, հենց երեկ Վայոց ձորի թեմի առաջնորդը, Մասյաց Օտն թեմի առաջնորդը, երկուսն էլ ավելի, շատ ավելի սուր բառապաշարով, շատ ավելի շատ սահմանների անցումով քննադատվում, պիտակավորվում ու վիրավորանքի են արժանանում կոնկրետ ընդդիմադիր շրջանակների կողմից։ Հիմա խնդրում եմ ձեզ, հարգելի գործընկերներ, ինձ բացատրեք, ինչի է մի դեպքում նմանատիպ, նույնիսկ շատ ավելի մեղմ գործելակերպը ու խոսույթը անվանվում հակաեկեղեցական, իսկ այս դեպքում դա չի անվանվում հակաեկեղեցական շարժում։ Եթե այս ձևակերպումը տաք, ես կհասկանամ։ Օրինակ, ո՞րն է այդ չափորոշիչը։ Պարտադիր պետք է այդ եկեղեցականներից մեկի եղբայրը ըստ մամուլի առնչություն ունենա ԿԳԲ-ի հետ, որպեսզի նրա նկատմամբ կոշտ խոսույթը անվանվի հակաեկեղեցական, թե չէ։ Այս Բայց դա ձևակերպումը տվեք։ իշխանությունն է սկսել։ Ինչ կապ ունի։ Չէ, նախ իշխանությունը չի սկսել, հազար ներողություն, բայց Արշակ Խաչատրյանի հետ, եկեք ես չբնութագրեմ, թե ինչ տեսակի խոսույթը, իշխանությունը չի սկսել։ Արշակ Խաչատրյանը, երբ որ Դաշնակցության միտինգներին էր գնում, Դաշնակցության ակցիաներին էր գնում, նրա բառապաշարը, ես վստահ եմ, դուք ինքներդ եք լսել։ Ու դրան նախորդած ոչ մի նմանատիպ, դրան մոտիկ նույնիսկ խոսույթ դուք լսած չեք լինի ոչ իր նկատմամբ, ոչ Կտրիչ Ներսիսյանի նկատմամբ։ Կաթողիկոսը որևէ բան չի ասել իր հանդեպ վերաբերմունքը։ Չէ, կներեք, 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 այն մարդիկ, թե Արշակ Խաչատրյանը, թե Վազգեն Գալստանյանը այժմ ազատազրկման մեջ գտնվող, բազմիցս նշել են, որ իրենք ինչ անում են, անում են Կտրիչ Ներսիսյանի օրհնությամբ, եւ հետեւաբար ձեր հարցի պատասխանը հենց այդտեղ է։ Պարոն Ալեքսանյան, դուք ասում եք հակաեկեղեցական, չէ, տեսեք։ Չէ, ես չեմ ասում հակաեկեղեցականը, ես ասում Արշակ չի անում իշխանությունը։ Ես ասում եմ, եթե դա անվանվում է հակաեկեղեցական, ապա առնվազն իրեն հարգող, իր խոսքի արժեքը իմացող, իրեն ադեկվատ համարող մարդը կասի նույնատիպ որակավորում կտա նաև ընդդիմության կողմից երկու թեմի առաջնորդներին, գործող երկու թեմի առաջնորդներին, գործող սրբազաններին տված նմանատիպ ավելի վատ, ավելի ծանր վիրավորանքներին ու մեղադրանքներին։ Արած ինչու է համարվում հակաեկեղեցական, որովհետև տեսեք, քանի թեմերի հոգևոր սպասավորներին եք դուք կալանավորել. Շիրակ, Տավուշ, Արմավիր, այսինքն այդ Արագած Ներողություն, իսկ ինչի՞ է ցուցակում Նայիրի Հունանյանին, օրինակ, չեք մեջ բերում, ասեք, օրինակ, այ դուք Նայիրի Հունանյանին էլ եք կալանավոր։ Նույնն եք համարում Չէ, կներեք, ես առնվազն մեղադրանքը համարում եմ նմանատիպ, որտեվ մի դեպքում տերորիզմը տեղի Դատարաններում ըստ էության որոշակի Չէ, մի վայրկյան, փլվում են այդ դատական Ընդհանրապես չեն փլվում, ընդհանրապես չեն փլվում, ընդհանրապես չեն փլվում, այլ հակառակը գնալով ամրապնդվում են այդ մեղադրանքները ու դառնում են ուղղակի անհերքելի։ Բացարձակապես անհերքելի են դառնում այդ մեղադրանքները ու իմ համար առնվազն որպես կողքից նայող ակնհայտ է, որ դրանք չփլվող մեղադրանքներ են, բայց վերադառնալով ձեր հարցին, այսինքն ըստ ձեզ ենթադրենք հիմա կամայական մեկը, ով ունի հոգևորականի կարգավիճակ, տերորիզմ իրականացնի, օրինակ մտնի ազգային ժողով ու գնդակահարի խմբակցություններից մեկին, նրան պետք է ձերբակալել, թե չէ։ Նրան ձերբակալ, առնվազն դրան մոտիկ տերորիզմի մեջ մեղադրանք կա առաջադրված, որը ապացուցվում է, գերապացուցվում է բոլոր ձայնագրություններով եւ փաստական հիմքերով։ Պարոն Ալեքսանյան, ով իրավունք ունի կարգալույծ անել քահանային։ Վերանանք ձեր, նկատի ունեմ իշխանության վերաբերմունքը կաթողիկոսի անձի վերաբերյալ։ Ըստ էության եկեղեցական օրենքով կաթողիկոսը։ Չէ, կաթողիկոսը չի նախ, կոնկրետ, եթե չեմ սխալվում, կա հանձնախումբ, կարող է ձևակերպումները բան տան տենց, բայց սրան զուգահեռ կան նաև դեպքեր, երբ որ փաստի բերումով մարդը ավտոմատ համարվում է կարգալույծ եղած։ Օրինակ, եթե վաղը, օրինակ, եթե եղած է, եւ դա չէ, նման բան չկա։ Ոնց չկա։ Դուք հիմա չեք ուզում ընդունել այն ինչը որ կա։ Հարգելի գործընկերներ, ոչ, չկա նման բան։ Նիկոլ Փաշինյանը, ով գործադիր իշխանության դե ավարտեմ, հարցը տվեցիք, պատասխանեմ, թե չէ։ Դե ավարտեք, ավարտեմ։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը հանդիսանալով գործադիր իշխանության ղեկավար, հեռացնի աշխատանքից X նախարարին, հաջորդ օրը նա այդ նույն նախարարը գա աշխատասենյակ, ասի չէ որ չէ, ես եմ նախարարը, դա ընդունելի կլինի։ Ապրեք, ֆանտաստիկ օրինակ եք բերում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության վարչապետը լինելու համար պետք է համապատասխանի կոնկրետ պահանջների, որոնցից մեկը, օրինակ, ամենապարզ օրինակը բերեմ, միայն Հայաստանի քաղաքացի լինելու փաստն է եւ այդ հանգամանքն է, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը պարտավոր է լինի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եթե վաղը պարզվի, որ, օրինակ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը, որ ես ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյանս հանդիսանում եմ ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդ փաստի բերումով ես ավտոմատ կդադարեմ լինել պատգամավոր, վարչապետը ավտոմատ կդադարի լինել վարչապետ։ Չէ, դրանք տարբեր բաների մասին ենք մենք խոսում։ Ես խոսում եմ նրա մասին, որ կա համապատասխան որոշում, ինչի հիման վրա տվյալ անձը Տեր Արամը այլևս Տեր Արամ չի, Ստեփան Ասատրյանը։ Չէ, ես ասում եմ, կա համապատասխան փաստ, որի հիման վրա Գարեգին Բ-ն այլևս Գարեգին Բ չի, Կտրիչ Ներսիսյան է։ Ո՞րն է այդ փաստը։ Նրա զավակ ունենալու փաստ ուր է Հրապարակ օրաթերթը։ Հրապարակ օրաթերթին հարցրել եք, Հրապարակ օրաթերթը։ Դուք անձնապես ճանաչում եք կաթողիկոսի ձեր ասած զավակին։ Հրապարակ օրաթերթը, ես ձեզ վստահեցնում եմ, էքսկուրսիա կտանի ձեզ, եթե դուք շատ կամենաք, Կտրիչ Ներսիսյանի դստեր աշխատանքի վայրը կծանոթացնի նրա հետ, նրա կոլեգաների հետ ձեզ կծանոթացնի եւ նման։ Ինչի՞ ինձ առաջարկում էքսկուրսիա։ Ես բնավ չեմ ցանկանում թիրախավորել այդ անձին ու բան չունեմ։ Առհասարակ կասկած չունեմ նրա գոյության նկատմամբ, որ գնամ եւ տեսնեմ եւ համոզվեմ։ Դուք կարծես թե կասկած ունեք եւ ես ձեզ հորդորում եմ ձեր գործընկեր ընդդիմադիր Հրապարակ օրաթերթի գրած հոդվածը վերցրեք։ Իրենցից մեկին խնդրեք, թող ձեզ ուղեկցի, ցույց տա Կտրիչ Ներսիսյանի դստեր աշխատավայրը, ցույց տա ինչպես են նրան դիմում առհասարակ կոլեգաները, կոնկրետ որ կոլեգաներն են դրանք, ու այդպես շարունակ։ Ու այդ փաստի բերումով արդեն իսկ պնդել, որ կա Գարեգին Բ անունով հոգևորական, չկա նման հոգևորական, կա Կտրիչ Ներսիսյան անունով։ Պարոն Ալեքսանյան, քանի որ դուք լրատվամիջոցի հրապարակմանն եք հղում անում, այդ հրապարակումը եղել է, եթե չեմ սխալվում, 15-16 թվականին, եւ այդ հրապարակումից հետո սելֆի էիք անում կաթողիկոսի հետ, բա եթե այդ հրապարակումը այդպես արժանահավատ էր իշխանության ներկայացուցիչների համար, ինչու եք 6-7 տարի հետո նոր հիշել։ Հրապարակումը ինքնին չէր արժանահավատ, բայց այդ հրապարակումը կարող է եւ ճիշտ դուրս գա, այո, չեք հավատա, բայց Հրապարակ օրաթերթը եւս 10 տարվա մեջ գոնե մեկ անգամ ճիշտ հոդված հրապարակում։ Միջոցին, այլ ձեր գործունեության մասին ասեք, եթե նման տեղեկություն արդեն կար համացանցում։ Տեղեկությունը շատ բան է, տեղեկության հաստատումը լրիվ այլ բան է։ Տեղեկություն հազար ու մի բանի մասին կարա լինի, ուրիշ բան է, որ դա ուղղակի օդի մեջ տեղեկություն է, ուրիշ բան է, երբ որ այդ տեղեկությունը հաստատված է։ Այսինքն փաստերը ձեռք եք բերել ընդամենը վերջին ամիսներին։ Դրա մասին վարչապետը բազմիցս ասել։ Հա, այդ փաստերը որոնք են, որ նա երեխա ունի, այդ փաստն է ձեր ձեռքի, որ փաստն է հայտնվել ձեր ձեռքի տակ։ Հարգելի գործընկերներ, դրա մասին բազմիցս ասվել է եւ այո, ապացուցվել է Հրապարակի հոդվածում։ Այսինքն դուք շարժվում եք Հրապարակի հոդվածով։ Չէ, Հրապարակի հոդվածով չենք շարժվում, ասում ենք կա տենց հոդված, որի մասին դուք էլ եք տեղյակ, վստահ եմ։ Վերջերս էլ էլի նախորդ, եթե չեմ սխալվում, Հովհաննավանքի պատարագի ժամանակ էր Հրապարակ օրաթերթի մեր շատ սիրելի գործընկերը նաև պնդեց, որ թե այդ հոդվածը, թե իրենց կայքում մյուս բոլոր հոդվածները ճշմարիտ են եւ կեղծիք չեն պարունակում։ Իհարկե մնացածի մասով ես այդքան էլ համաձայն չեմ, բայց կոնկրետ այդ մեկի մասով մարդը շարունակում է պնդել այդ 15-16 թվականի բանը, ես կարծում եմ անիմաստ է։ Հիմա վերադառնանք նաև հա օրերս համալիրի հավաքին, դրա նպատակը ո՞րն էր, ինչ էր ցուցադրում դրանով ՔՊ-ն։ Բայց ՔՊ-ն ինչ կապ ունի։ ՔՊ-ն այնքանով կապ ունի, որ դրան մասնակցում են նաև ՔՊ-ականներ, ասում եք ՔՊ-ն ինչ էր ցուցադրում դրանով, դա ով օրինակ։ Որովհետև թերթ մամուլը գրում էր, որ մամուլը։ Ես չեմ կարող այն մամուլը, այն որ մամուլը, չէ, որ 5 հոգու անուն ազգանուն տվեք։ Այնտեղ մասնակցել, որ դուք թիրախավորեք այդ մարդկանց։ 7000 հոգի, դուք տվեք 5 հոգու անուն ազգանուն։ Բայց անուն ազգանուն տամ, որ իշխանությունը թիրախավորել։ Էդ ում են թիրախավոր այսքան ժամանակ։ Իսկ եղել է Էդ ում են թիրախավոր այսքան ժամանակ։ Չեք ուզում, ես ասում եմ։ Ասում եմ, դե տվեք, որտեվ ասում եք չկա խնդիր, ես ասում եմ։ Պարտադրված իրենց Դե տեսեք, հիմա ոչ ես եմ այնտեղ եղել, ոչ դուք եք այնտեղ եղել, բայց դուք ասում եք կա նման խնդիր, ես ասում եմ չկա նման խնդիր։ Հիմա այս հարցը հանգուցալուծելու համար մեզ պետք է հասկանալ, թե այդ ով է այդ քաղցարեղը, ում ստիպողաբար տարել են, որտեվ դուք ասում եք կա։ Իհարկե բացառում եմ։ 7000 հոգի շաբաթ օրով որոշել էր գալ, հա։ Այո։ Ձեզ թվում է ինչի պետք է չուզենար գալ, օրինակ։ Դե ազատ օր է, ինչի պետք է։ Դե դրա համար ամբողջ պետական ապարատը չէր, 7000 հոգի էր ընդամենը։ Միայն մահացածները կարող են չգալ։ Ով էր ասել, կներեք։ Մամուլը։ Չէ, բայց Դե կներեք, էլի, կներեք, կներեք, բայց այդ նույն մամուլը, այդ նույն մամուլը, ես կարծում եմ, հենց նմանատիպ հրապարակումներով է, որ իրան արժե զրկում է, էլի մեծ հաշվով։ Ներողություն, պարոն, մի մամուլի հրապարակումին վստահում եք։ Չեմ վստահում ոչ մի մամուլի հրապարակումի, էլ հարգելի գործընկերներ։ Ես հավատում եմ այն հրապարակումներին, որոնք որ հետագայում հաստատվում են փաստերով։ Պարոն Ալեքսանյան, Այսինքն, եթե հիմա ուզում եք, որ ասեմ, որ պատից կախված հրացանը տարին մեկ կրակում է, այո, պատից կախված հրացանն էլ տարին մեկ կրակում է, եւ ընդդիմադիր մամուլն էլ երբ որ խմբագիր էր, ամեն օր գրում էր օդում կախված լուրերի համաձայն, օդում կախված լուրերի համաձայն ու նման բաներ էր ասում։ Եվ հիմա նույն օդից կախված լուրերի համաձայն մարդկանց ստիպողաբար են բերել։ Ես ասում եմ, ստիպողաբար չեն բերել, հարգելի գործընկերներ, եթե կա մարդ, ում ստիպ լուրերը մենակ Նիկոլ Չէ, հիմա այս ժողովուրդ ջան, սա շատ վատ ժանր է իրականում, որ գաք ասեք օդում կախված լուրերի համաձայն, ես ասում եմ, չի եղել նման բան։ Հիմա եթե կա փաստ, եկեք այդ փաստի հետևից իրար հետ գնանք ու պաշտպանենք մեր քաղաքացիների իրավունքները, բայց հազար ներողություն, սա ընդդիմադիր ինչ որ հավաք չէր, որ իրանց աշխատողներին ճորտի տեղ դրած, բոլոր աշխատողներին իրանց ընտանիքներով ստիպողաբար տանեին, լցնեին հրապարակները, հետո գլխաքանակով հաշվեին։ Հազար ներողություն այս բառերի համար։ Կազմակերպչականը ոնց է եղել կառավարության աշխատակազմից նախարարություններին կամ մյուս կառույցներին։ Պարոն Կիրակոսյան, ես անկեղծ այդ մանրամասներին չեմ տիրապետում, որովհետև մեծ հաշվով գործադիրն է կազմակերպել հավաքը, իրանք շատ ավելի լավ կիմանան, թե ինչը ինչպես է եղել, ես դա չեմ կարող ասել։ Բայց դեպքում գրություն գնացել է, չէ՞, որ այսպիսի միջոցառում կա, օրինակ դուք ձեզ ինչպես է տեղեկացվել։ Ես չեմ մասնակցել, անկեղծ ասած, բայց վստահաբար գրություն այո եղել։ Օրինակ ազգային ժողովին ինչպես են տեղեկացվել։ Եթե չեմ սխալվում, կոնկրետ համակարգի միջոցով, համակարգային ծանուցման միջոցով, եթե չեմ սխալվում էլ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում։ Եվ մարդկանց աչքերին այդ տեսարանը բոլորը զգաստ կանգնած ծափարում էին Նիկոլ Փաշինյանն, ասում Զգաստ։ Այո։ Ինչով եք պայմանավորում այդ զգաստ։ Օրինակ, ինչը ոնց եք բնութագրում զգաստ կանգնածը։ Չէ, հասկանում եմ, որ դա ավելի հիմա տենց սինեմատիկ տեսք եք փորձում հաղորդել, բայց մարդիկ ուղղակի կանգնածը ու զգաստ կանգնածը շատ են մարդիկ, տեսարանը հիշեցրել է Հյուսիսային Կորեա։ Ինչով է հիշեցրել Հյուսիսային Կորեան։ Ամբողջ պետական ապարատի Ամբողջ պետական ապարատի զգալի մասը չէր։ Բայց դուք չեք թողնում հարցս վերջացնեմ։ Մեկ բառ լսում եք եւ սկսում եք այդ մեկ Դե որտեվ փորձում եք, Նարեկ ջան, որտեվ ախր փորձում եք բան անել։ Դե բայց թույլ տվեք Անես բաներ եք ներկայացնում, որ ոնց որ չգիտեմ իրականության հետ ինչ աստիճան։ Դուք այդ կադրերը չեք նայել։ Նայել եմ։ Դուք այդտեղ որտեղ եք Հյուսիսային Կորեա տեսել։ Ասենք, կարող գիտեք Ռոբերտ Քոչարյանի նախընտրական հավաքն ա կամ չգիտեմ այնտեղ Սերժ Սարգսյանի կուսակցական, որտեղ եք Հյուսիսային։ Այսինքն, երբ որ դուք տեսնում եք մարդիկ դալիճում կանգնում են, դա ավտոմատ ձեր մոտ Հյուսիսային Կորեա է առաջացնում։ Օրինակ, երբ որ դուք խմբագրությունում ինչ որ մի առիթով կանգնում եք, դա Հյուսիսային Կորեա ձեզ հուշեց։ Մեզ ամեն դեպքում ամեն անգամ հարցի վերաբերյալ փոխել Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նարեկ ասում է, որ Նիկոլ Փաշինյանի հավաքը Հյուսիսային Կորեա է հիշեցնում։ Եվ դա իմ գնահատականը չէ, ընդդիմադիր ձեր գործընկերներն չի, Սերժ Սարգսյանի իշխանության չի, դուք եք անդադար իրենց հիշեցնում։ Եվ Դե հիմա հարցին պատասխանեք, Հյուսիսային Կորեա, Հյուսիսային Կորեա։ Փայլակ ջան, հազար ներողություն, դու ասում եք իշխանություն չի։ Դե կներեք, ուրեմն մի լուսաբանեք իրանց։ Բա իշխանություն չեն, բայց խե եք ամեն անգամ, երբ որ մի առիթով հավաքվում են, սենց միկրոֆոններով, բաներով, հավաքների ժամանակ շուրջօրյա ռեժիմով գնում լուսաբանում։ Բա կներեք, էլի հազար ներողություն, Ժորժ ջան, ասում եք մի հիշատակեք իրանց։ Չէ, որովհետև Բա խորհրդարանական ընդդիմությունն են, բա ում լուսա, բա ում բա հղում անեմ։ Բա խորհրդարանական քաղաքական դաշտից պետք է իրաց դուրս նետեք, բա նետեք, պետք է դուրս։ Բա սենց են նետում, բա սենց են նետում։ Հենց սենց խոսքով են նետում։ Այո։ Հասարակության ամեն Հա ձեզ թվում ձեզ չէ, ձեզ թվում է, որ օրինակ ես Ռոբերտ Քոչարյանի մասին խոսում եմ, դա նա դրանից շահում է։ Իհարկե։ Որովհետև անդադ Ես այս հարցը ձեզ կտամ այն ժամանակ, երբ որ դուք էլ Նյուզայումում չաշխատեք, Ռուսաննա ջան, ու վստահ եմ, այդ ձեր պատասխանը այդ ժամանակ շատ ավելի ազնիվ կլինի։ Պարոն Ալեքսանյան, այնուհանդերձ չկա իշխանության մոտ անձի այսպես պաշտամունքի դրսևորումներ։ Նիկոլ Որտեղ է Փաշինյանը այդ պաշտամունքը դրսևորում։ Ախր թույլ տվեք վերջացնեմ, էլի։ Նիկոլ Փաշինյանին տեսնում են, թե չէ, սկսում են ծափ տալ։ Դա ինչով է պայմանավորված։ Եկեղեցի է մտնում, ծափ են տալիս, համալիրում հավաքվում են պետական կառույցների ներկայացուցիչների համաժողովին, պետական աշխատողներից ընդամենը մի հոգու են բոլորը ծափահարում։ Դա ինչով է պայմանավորված։ Ազգային ժողովում մի քիչ սենց սուր ելույթ անում ընդդիմադիրներին, բան ասում, պատգամավորներն են սկսում ծափ տալ։ Դա ինչով է Ես վստահ եմ, ծափահարությունների մասին ձեր այս թեզը շատ դուր կգար հատկապես բրիտանական պարլամենտի անդամներին, ովքեր ձեզ երկար դասախոսությամբ կներկայացնեին, թե ծափահարությունները, բացականչությունները ու վանկարկությունները առհասարակ քաղաքական դաշտում ինչ դեր ունեն եւ ինչ ունեն։ Ու օրինակ փորձեիք բացատրել բրիտանացիներին, որ օրինակ, երբ որ, չգիտեմ, ընդդիմադիր պատգամավորները ծափ են տալիս ընդդիմության առաջնորդին, դա է անձի պաշտամունք, չգիտեմ, այնտեղ, երբ որ իշխանական պատգամավորները ծափ են տալիս վարչապետին, դա է անձի պաշտամունքի դրսևորում։ Ես վստահ եմ, ձեր այս թեզը շատ մեծ արձագանք կստանար Բրիտանիայում, օրինակ։ Օրինակ, որ դուք ծափահարում եք, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում սուր ելույթ է ունենում ընդդիմադիրներին ուղղված, ինչ եք դուք ծափահարում։ Քաղաքական հավանության նշան է, շատ ընդունված, շատ զարգացած ժողովրդավարական պետություններում, ի դեպ։ Այսինքն, ստեղ հարցը պրիզմայից է։ Եթե դուք նայում եք Հյուսիսային Կորեայի ակնոցներով, դա ուրիշ բան է։ Եթե նայում եք ժողովրդավարական ակնոցներով, դա լրիվ ուրիշ բան է։ Ձեզնից է գալիս, էլի, նկատեմ, դիտողից, ոչ թե հենց անձամբ ձեզնից, այլ դիտողի ընկալման պրիզմայից է գալիս։ Ծափը, ծափահարությունները ինքնին ժողովրդավարական շատ նորմալ երևույթ են որպես այդպիսին։ Դուք որ թույլ տայիք, ես իմ հարցերը ամբողջությամբ ասեի, կպարզվեր, որ դա ընդդիմության գնահատականներն եմ ձեզ փոխանցում, գոնե հիմա հեռուստադիտողի համար նշեմ, որ դա ընդդիմության գնահատականներ։ Եվ պարոն Ալեքսանյան, մեկ այլ հարց էլ, ինչպես է ստացվում, որ այս եկեղեցականների հետ կապված այդ տեղեկությունները առաջինը իշխանական կամ իշխանամերձ լրատվական հարթակներն են փոխանցում, ինչպես օրինակ տեսանք երեկոյան մի դիմում տարածվեց, որտեղ մի շարք բարձրաստիճան հոգևորականներ դիմում են ամենայն հայոց կաթողիկոսին եւ առաջարկում են, որ Արշակ Սրբազանի պաշտոնավարումը, եթե կարելի այդպես ասել, պաշտոնավարումը ժամանակավորապես դադարեցնել, մինչեւ տեսնեն ինչ է լինում։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Ոչ թե որ դիմել են, կամ նաև բացի այդ որ դիմել են, դա ինչպես կմեկնաբանեք, եւ այն որ առաջին իշխանական այդ իշխանության հետ փոխկապակցված հարթակներում Իհարկե է։ Գործընկերներ, ակնհայտ է, որ հայ առաքելական եկեղեցու ներսում հոգևորականների ճնշող մեծամասնությունը ուղղակի կիսում է այն օրակարգը, որը առաջ է քաշել վարչապետը, դա գերակնհայտ է, հիմա այսինքն երկու թեմի առաջնորդ հիմա, մի քանի քահանա վաղը, ու այսպես ձնագնդի էֆեկտով ակնհայտ է, որ բոլորն են խոսելու այս թեմայով, ու լրիվ ակնհայտ է, որ Կտրիչ Ներսիսյանը, դե ժողովուրդ ջան, մենք այստեղ շատ նորմալ իրար չընդհատելով զրուցում ենք, խնդրում ենք եկեք այդ Դե ակնհայտ է նրանով, որ ընդդիմադիր մամուլը ստիպված է լինում օրը մի քահանայի, օրը մի թեմի առաջնորդի թիրախավորել, վիրավորել, այսպես շարունակ, ասենք, ակնհայտ է այդ դինամիկան, լրիվ ակնհայտ է։ Գերակ, բայց վերադառնամ ձեր հարցին, ոնց է ստացվում, որ իմ համար նաև ակնհայտ է, որ այդ մարդիկ, ովքեր որ հաշտ չեն, որոշակի ինֆորմացիոն բլոկադայի մեջ են Կտրիչ Ներսիսյանի կողմից դրված, ու իրանց համար, իմ կարծիքն եմ ասում, ինչ որ կասեմ, իմ կարծիքով իրանց համար ինֆորմացիոն տեսանելիության հարց պիտի լուծեն կամ ուզում են լուծեն, ու դրա համար ավելի վստահելի են տեսնում գուցե և իշխանական մամուլին։ Սլիվ են անում մայրաթոռից։ Չեմ կարող ասել, սլիվ են անում, ինչ են անում, բայց կարող եմ ասել, որ պարբերաբար, օրինակ, չգիտեմ, մենք էլ պարբերաբար նամակներ ենք ստանում, զանգեր ենք ստանում, եթե հանկարծ ձեր համար նորություն կլինի, էլի, շատ տարբեր մարդկանցից, որոնք դեռ այս պահի դրությամբ ոչ մի հանրային ակտիվություն չեն ցուցաբերել, բայց այդ ամեն ինչը լրիվ բերում ու հանգեցնում է այն մտքին, նորից եմ ասում, որ ակնհայտ է, որ հայ առաքելական եկեղեցու եկեղեցականների բացարձակ մեծամասնությունը ուղղակի կիսում է այն օրակարգը, որը առաջ է քաշել վարչապետը։ Դա հապաղումը ինչով է պայմանավորված, ինչու գլխավոր հարցը հենց այս պահին արագ չեք լուծում։ Այսինքն գնաք հոգևոր հավաքան եք Էջմիածնում, որ Փաշինյանն ասել էր։ Հատկապես որ նոր լիցքն էլ ստացել։ Այո, Վաղարշապատին։ Ժողովուրդ ջան, երբ որ լինելու լինի, դա կլինի։ Չէ, ժամկետներ է խախտվել։ Դե խախտվել է ոչինչ։ Վստահ եմ, թե հավատավոր քաղաքացիները, եւ թե եկեղեցական մեծամասնությունը։ Ինչ եմ Մայր Աթոռի դեմ հանրահավաքը։ Բայց Մայր Աթոռի դեմ չէ, հարգելի գործընկերներ։ Մայր Աթոռի համար է։ Ես այդ ձևակերպումը չեմ հասկանում Մայր Աթոռի դեմ։ Սա հենց այդ է այն հակաեկեղեցական արշավի դեմը, որը ծավալվում է ընդդիմադիր շրջանակների կողմից։ Եւ հետեւաբար հանուն եկեղեցու ու հանուն Մայր Աթոռի է։ Այսինքն այդ հանրահավաքին գնալու եք, հնչեցնեք, ասեք եկել ենք հանուն Մայր Աթոռի պաշտպանության հավաքան։ Այդտեղ ձեր համար ի՞նչն է նորություն։ Այսինքն ես հասկանում եմ իհարկե, որ գայթակղությունը շատ է, բան է հիմա կոնկրետ թեզ է գնում, կարմիր թելով դա ուղիղ չի բարձրաձայնվում, բայց կոնկրետ թելը գնում է հետեւյալը, որ հայ առաքելական եկեղեցին դա Կտրիչ Ներսիսյանն է։ Ես այդ թեզը չեմ կիսում։ Ոչ մեկ այդ թեզը, նու բացարձակ մեծամասնությունը թե քաղաքացիների։ Ես էի ուզում հիշացնել։ Հիմա վեհափառը չի կարող իրեն համարել եկեղեցի։ Չէ, չի կարող։ Ինչու՞։ Տենց չի կարող։ Գուցե Նիկոլ Փաշինյանը համատեղությամբ եւ կառավարությունը լինի եւ Մայր Աթոռը։ Հարգելի գործընկերներ, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետն է, որը ի դեպ էլի վերընտրվելու հայտ է ներկայացնելու 2026 թվականի ընտրություններում։ Եվ քաղաքացիները այդ գնահատականը թե արտահայտությունների, թե կատարած աշխատանքի մասով կարող են տալ շատ պարզ ու թափանցիկ եղանակով, գնալով ընտրատեղամաս, վերցնելով բյուլետենը ու դնելով արկղի մեջ։ Այդքան մի բան։ Բայց Կտրիչ Ներսիսյանի պարագայում այդ գնահատականը տալու մեխանիզմը որպես այդպիսին չկա։ Ու քանի որ չկա, արդեն տեղի է ունենում այն, ինչ որ տեղի է ունենում հիմա, որովհետև փաստացի ստեղծվել է մի իրավիճակ, որտեղ Կտրիչ Ներսիսյանը իրավունք չունի լինել այնտեղ, որտեղ որ է, եւ այդ հարցը պետք է հանգուցալուծել։